Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանին, բարև ձեզ պարոն Մելիքյան, շնորհակալություն, որ այստեղ եք. Այսօր Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն կներկայացնի 2022 թվականի տարեկան զեկույցը Հայաստանում Խոսքի ազատության վիճակի և լրագրողների ու զանգվածային լրատվամիջոցների իրավունքների խախտումների վերաբերյալ խնդրեմ. Շնորհակալություն. Առհասարակ, եթե ամփոփենք 2022 թվականը, ապա պետք է նշել, որ այն բավականին լարված ժամանակահատված է եղել լրագրողների և լրատվամիջոցների համար, և դա պայմանավորված է եղել բազմաթիվ գործոններով, օրինակ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ռազմական ագրեսիայի, հայ-ադրբեջանական հակամարտության սրացումներով, ներքաղաքական լարվածությամբ և դրանով պայմանավորված նաև բողոքի ակցիաների լուսաբանումով, և այս ամենը իհարկե այս իրադարձությունների լուսաբանումը իհարկե բավականին բարդ էր, և մենք բազմաթիվ մեր դիտարկումներում և եզրակացություններում ասում ենք, որ սովորաբար այսպիսի լարված իրավիճակներում բնականաբար բարդանում է և լրատվամիջոցների աշխատանքը, նաև այն պատճառով, որ լարված էքստրեմալ իրավիճակներում ավելանում են ճնշումների քանակը, բռնությունների քանակը և այլն։ Եվ այս առումով շատ հատկանշական էր 2022 թվականի երկրորդ երամսյակը, մենք հիշում ենք բողոքի ակցիաների այդ տարիքը և այլն, և այդ ժամանակահատվածում փաստորեն ամենաշատ ֆիզիկական բռնությունների դեպքերը մենք արձանագրեցինք, եթե ասենք առաջին երամսյակում ընդամենը մեկն էինք արձանագրել, ապա այստեղ արձանագրվեց 11 ֆիզիկական բռնության դեպք 12 տուժողով այդ երամսյակի ժամանակ, բայց հենց բողոքի ակցիաների լուսաբանելուց կամ այլ այդպիսի կոնֆլիկտային իրավիճակներում ուրեմն արձանագրվել է 10 ֆիզիկական բռնությունների դեպք 11 տուժողով։ Առհասարակ, եթե մենք նայենք մեր պատրաստած գրաֆիկներին, կտեսնենք, թե ինչպիսին է եղել ըստ երամսյակների վիճակը, և սովորաբար այսպես ալիքաձև զարգացումներ են տեղի ունենում, և այստեղ էլ, եթե մենք տեսնում ենք ֆիզիկական բռնությունների տվյալները, ապա ինչպես ասեցի, առաջին երամսյակում մի բռնություն էր եղել, երկրորդում 11, հետո ալիքը իջավ երրորդ երամսյակում 2 բռնություն 3 տուժողով, և 4 երամսյակում փառք Աստծո չի եղել այդպիսի դեպք։ Ճնշումները, եթե մենք նայում ենք, տեսեք 12-11, երրորդ երամսյակում աճել է, 18 է դարել, 4 երամսյակում մի քիչ տվազել է, այդուհանդերձ պետք է նշել, որ իհարկե 55 դեպքը բավականին մեծ թիվ է, և տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտումները, դրանք թերևս անցած տարվա ամենախնդրահարույց թեման է, որովհետև մենք նկատում ենք, թե գնալով ինչքան է բարդանում պետական մարմիններից անհրաժեշտ տեղեկությունները ստանալը, և տարվա կտրվածքով ունենք 115 դեպք, դա ավել է, եթե մյուս հուսակը դրեք, տեսեք հիմա համատությունը 21 և 22 թվականների, եթե ֆիզիկական բռնությունները մի քիչ պակասել են, չնայած մենք համարում ենք, որ մեկ դեպքն էլ դա ծայրահեղ արտարոց դեպք է, և պետք է վերջ տալ այս ամենին, ճնշումների առումով գրեթե 2 անգամ նվազել է փաստորեն, բայց ավելացել են տեղեկություններ ստանալու և տարածելու իրավունքի խախտումները,
Եվ այս առումով իհարկե պետությունը, իշխանությունները հատկապես մեծ ավելիքներ ունեն եւ պետք է իսկապես եւ կադրերի պատրաստման առումով եւ այսպես ինստիտուցիոնալ լուծումներ գտնելու միջոցով այս խնդիրը իհարկե լուծել եւ պետք է ասել, երբ մենք խոսում ենք ճնշումների մասին, ապա արձանագրում ենք բնականաբար նաև լրագրողների նկատմամբ այսպես վիրավորական, արհամարհական ուրեմն վերաբերմունքը և ցավոք տարվա ընթացքում 2022-ին էլ արձանագրվեցին այդպիսի դեպքեր և հիմնականում դրանք իշխանության ներկայացուցիչներն են եղել, մասնավորապես իշխող կուսակցության խորհրդարանական ֆրակցիայի ներկայացուցիչները. 2022 թվականին մենք արձանագրել ենք 32 նոր դատական հայց ընդդեմ լրագրողների և լրատվամիջոցների. Սա իհարկե պակաս է, քան 2021 թվականին, երկու անգամ պակաս է, քան 21 թվականին, բայց այդուհանդերձ 30 նոր հայցը բավականին մեծ թիվ է. Մենք անցած տարի ասում էինք, որ սա աննախադեպ երևույթ էր և մեծ ալիք էր դատական հայցերի, բայց ես հիշում եմ 2010 թվականից հետո, երբ ապակրիականացվեց վիրավորանքն ու զրպարտությունը, երբ տարվա ընթացքում ասենք 17-20 մինչև 27 դեպքեր լինում, այդ ժամանակ մենք ասում ենք սա հնարավոր չի և պետք է ինչ-որ մի բան անել սրա հետ և այն ժամանակ ավելի շատ մենք տեսնում ենք, որ դատական մեխանիզմները և օրենսդրական մեխանիզմները օգտագործվում էին ճնշումներ գործադրելու համար. Հիմա էլ իհարկե դա առկա է, բայց նաև առկա է ակնհայտ վիրավորանքի և զրպարտության դեպքեր, երբ իսկապես դատարանները դա արձանագրում են. Այդ 32 նոր դատական գործերից 30-ը հիմնականում վիրավորանքի և զրպարտության հիմքով են, դա քաղաքացիական օրենսգրքի 1087 կետ 1 հոդվածն է, իսկ այն երկուսը այլ դատական վեճեր են, կապված հիմնականում ՀՀ-ի կողմից անցկացված մրցույթներից հետո ուրեմն վեճերին։ Եվ այստեղ իհարկե պետք է ասել, որ երբ տեղեկատվական վեճ է ծագում, առհասարակ մեզանում շատ քիչ են օգտագործվում արտադատական մեխանիզմները այդ վեճերի լուծման և ցավոք բոլոր մեր հորդորները, որ սկզբից անպայման պետք է դիմել խմբագրությանը, փորձել իրենց հետ հերկման կամ պատասխանի իրավունքով այդ վեճը լուծել, եթե դա չի ստացվում, միգուցե դիմել ինքնակարգավորման այդ կառույցներին, նոր միայն արժի դիմել դատականացյանը, ոչ, մեզանում ընդունված է միանգամից գնալ դատարան և դրանում իհարկե մենք տեսնում ենք նաև միտում, այսինքն մարդիկ փորձում են ինչ-որ կերպ չասեմ վրեժ խնդիր լինել, բայց պատժել լրատվամիջոցին նաև ֆինանսական տեսանկյունից և շատ հաճախ այդ հայցվորների վարքագծից դա երևում է, երբ ասենք մաքսիմալ փոխհատուցման պահանջ են ներկայացնում կամ դատարանին խնդրում են այդ հայցա պահանջի չափով գույքի և բանկային հաշիվների վրա կալանք կամ արգելանք կիրառել։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ գլխավոր նպատակը ոչ թե տեղեկատվության ճշգրտումն է և հանրությանը արդեն շտկված տեղեկատվության հասցնելը, այլ այն ամենայնիվ լրատվամիջոցի հետ հաշիվներ մաքրելը։ Ես պետք է ասեմ, որ
Arhasarak այս իրավիճակը ճնշումների հետ կապված, ֆիզիկական բռնությունների հետ կապված, ոչ միայն հայաստանյան լրագրողական կազմակերպությունների ուշադրության կենտրոնում էին, այլև միջազգային կազմակերպությունների և հայտարարություններով, տարատեսակ գրառումներով, այդ թվում նաև Թվիտերյան դիրքորոշում են արտահայտել այնպիսի հեղինակավոր կազմակերպություններ, ինչպիսիք են Freedom House, Amnesty International, Article 19-ը և այլն։ Եվ այդ առումով իհարկե ամենաշատը միջազգային կազմակերպությունները մտահոգված էին այն ռեգրեսիվ գործընթացներով, որոնք որ ընթանում էին օրենսդրական ոլորտում։ Մենք հիշում ենք, որ դեռ 21 թվականից այդպիսի միտում գնաց, բավականին հաճախ փոխվում էին այն օրենքները, որոնցով որ կարգավորվում էր ԶԼՄ-ների գործնեությունը, կամ ուղղակի առնչություն ուներ ԶԼՄ-ներին, և կարող ենք հիշել օրինակ ծանր վիրավորանքի քրեականացումը, կարող ենք հիշել վիրավորանքի և զրպարտության ուրեմն փոխհատուցման վերին շեմի եռապատկումը, կարող ենք հիշել զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխությունները, որոնք որ բավականին այսպես աղմուկ բարձրացեցին և թեև շտկումներ եղան, այնուամենայնիվ նույն ասենք լրագրողների հավատարմագրման հետ կապված խնդիրը բարդացավ և դա ամենևին էլ չէր ողջունվում թե տեղի կազմակերպությունների, թե միջազգային կազմակերպությունների կողմից։ Նու ասեմ, որ կարելի է այս շարքը շարունակել, իսկապես ժամանակահատված էր, երբ ռեգրեսիվ օրենսդրական նախաձեռնությունների շարան այսպես գնաց, և դա էր պատճառը, որ 11 լրագրողական կազմակերպություններ այսպեսի նախաձեռնությամբ հանդես եկան, ես առիթ եմ ունեցել դրա մասին այստեղ պատմելու, որ համարեցինք, որ այդ ռեգրեսիվ օրենսդրական նախաձեռնությունների շարքը կանխելու համար անհրաժեշտ եղավ մտնել բանակցությունների մեջ և պայմանավորվածություն ձեռք բերել, որպեսզի որևէ օրենսդրական նախաձեռնություն օրինագից շրջանառության մեջ չդրվի առանց լրագրողական կազմակերպությունների և առհասարակ լրագրողական հանրության հետ քննարկման։ Դա այսպիսի նախտական պայմանավորվածություն էր, բայց մենք ունենք դառը փորձ նախորդ իշխանությունների օրոք, այս իշխանությունների օրոք էլ եղել են պայմանավորվածություններ, որոնք որ չեն կատարվել, և որպեսզի այս պայմանավորվածությունը օդի մեջ չմնա, ապրիլի 19-ին անցած տարվա մենք եռակողմ հուշագիր ստորագրեցինք, Խոսկազացության պաշտպանության կոմիտեն լիազորված էր 10 գործընկեր լրագրողական կազմակերպությունների կողմից, և ես այդ հուշագիրը ստորագրեցի նաև իրենց անունից, և դրան դա ստորագրեցի նաև արդարադատության փող նախարարը և ազգային ժողովի պրոֆիլային հանձնաժողովի նախագահը։ Ըստ այդ հուշագրի նախատեսվում է նախապատրաստել հայեցակարգ, որ այսպես է կոչվում, տեղեկատվական ոլորտի զարգացման և մեդիա օրենսդրության բարեփոխումների հայեցակարգ։ Այդ փաստաթղթի մեջ ներառված այն հիմնարար սկզբունքների հիման վրա մենք նախատեսում ենք, որ ապագայում անհրաժեշտ կլինի փոխել նաև օրենսդրությունը, մեդիա օրենսդրությունը, որը որ բավականին հնացել է և չի համապատասխանում ժամանակակից չափանիշներին։ Եվ այդ հուշագրի հիման վրա արդեն իսկ սկսել է աշխատանքը հայեցակարգի վրա արդեն, այն նախնական ուրեմն պայմանավորվածության համաձայն բաղկացած է լինելու 12 գլուխներից, որից երկուսը արդեն նախապատրաստված են,
աշխատանքներ են գնում մնացած մի քանի ուղություններով եւ հույս ունեմ, որ այս տարվա մինչեւ վերջ մենք կունենանք այդ հայեցակարգը եւ արդեն հնարավոր կլինի խոսել նաեւ օրենսդրական բարեփոխումների մասին։ Եվ վերջում շատ հակիրճ ասեմ, որ Հայաստանի իմիջը եւ դիրքերը միջազգային ասպարեզում խոսքի ազատության, ինտերնետի ազատության տեսանկյունից 2022 թվականի զեկույցներում բավականին այսպես բարելավվել էին։ Ես ընդամենը նու դա մասին վկայում ռազմական առանց սահմանների կազմակերպության ուրեմն զեկույցը եւ դասակարգումը, բայց ես ավելի շատ ուշադրություն կդարձնեի արտիկլ 19-ի ուրեմն գրահատականների վրա, որը որ ըստիս ավելի այսպես մոտ է իրականությանը եւ օբյեկտիվորեն արտացոլում եմ խոսքի ազատության առումով Հայաստանի Հանրապետությունը ըստ այդ կազմակերպությունի դասվել է թույլ սահմանափակումներով երկրների շարքին։ Այսինքն գոյություն ունեն սահմանափակումներ անհիմն, բայց դրանք թույլ սահմանափակումներ են եւ 161 երկրի մեջ փաստորեն Հայաստանը գրավում է 46-րդ տեղը, որը որ վատ ցուցանիշ չէ։ Համատության համար ասեմ, որ Ադրբեջանը 136-րդ տեղում է, Թուրքիան 141-րդ տեղում է, Իրանը 143-րդ տեղում է, իրենք ճգնաժամային երկրների շարքին են, այդ ազատությունների առումով ճգնաժամային երկրների շարքի շարքում են, այսինքն տարածաշրջանում, եթե մենք համատում ենք մեր հարևանների հետ, վիճակը բարվոք է, բայց ես միշտ ընդգծում եմ, որ պետք չէ համեմատվել հենց այդ տիպի երկրների հետ, այլ շատ ավելի զարգացած, շատ ավելի ժողովրդավար եւ ավելին անհրաժեշտ է ձգտել, որպեսզի իրավիճակը բարելավվի եւ ավելի բարենպաստ պայմաններ ստեղծվեն լրագրողների եւ լրատվամիջոցների գործունեության համար։ Սա 2022-ի ցուցանիշներն էին, որ նշեցիք մեր դիրքերը բարելավել։ Շատ լավ, հարցերով շարունակենք։ Պարոն Մելիքյան, դուք ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ տարին բավական լարված է լրատվամիջոցների համար պայմանավորված մի քանի գործոններով, բայց ըստ էության, երբ նայում ենք վիճակագրական ցուցանիշները, բացի մեկ ուղղությունից, տեղեկություններ ստանալու եւ տարածելու իրավունքի խախտումները ուղղությունից, մնացած բոլոր ուղղություններով նվազում են նկատում։ Ըստ ձեզ դա ինչով է պայմանավորված, դրական միտում տեսնում եք, թե ուղղակի ինչ-որ գործոններով պայմանավորված այս տարին այդպես ստացվեց։ Դու իհարկե 2022-ը մի քիչ ավելի հանգիստ տարի էր, քան 2021-ը։ Եվ ինչպես ես արդեն ասեցի, այդ լարվածությունները, բախումները եւ այլն, թեև երկրորդ երամսյակում մենք արձանագրել ենք, բայց ընդհանուր առմամբ, ասենք նույն առաջին երամսյակը կամ չորրորդ երամսյակը բավականին հանգիստ ժամանակահատված էր եւ դրանով է պայմանավորված այդ ճնշումների նվազումը, ֆիզիկական բռնությունների նվազումը։ Բայց դա ամենևին էլ չի նշանակում, որ իրավիճակի սրացման պարագայում նորից այդ ալիքը չի բարձրանա, որովհետեւ ինստիտուցիոնալ առումով էլ, եթե վերցնում ենք, մեծ հաշվով, ասենք, ոստիկանության գործողությունները չեն փոխվել, դրանք ամեն անգամ, երբ պայքար են այսպես մղում ցուցարարների դեմ, որոշում են ինչ-որ մեկին բերման ենթարկել եւ այլն եւ այլն, դրանք չեն ուզում, որ այդ գործողությունները ինչ-որ կերպ ֆիքսվի։ Եվ բնականաբար դրանից հետո արդեն մտածում են ինչ անեն, որ օպերատորը դա չնկարահանի կամ լրագրողը իր հեռախոսով չնկարահանի։ Խոչընդոտելու համար պետք է հարցակում գործել օպերատորի կամ լրագրողի վրա, կամ նրա եւ նրա եւ նրա։ Եվ այս մոտեցումը մինչեւ չհաղթահարվի եւ ուղիղ ցուցում չտրվի, որ նմանատիպ իրադարձությունների ժամանակ
ոստիկանը ոչ թե պետք է խոչընդոտի, այլ հակառակ բարենպաստ պայմաններ ստեղծի, բարենպաստ ինչ առումով, թույլ չտա, որ ուրիշները գան, խանգարեն, հայհոյեն, ծեծեն, լրագրողներին և այլն։ Չենք ասում, այսպես, չգիտեմ, մի ամբողջ շղթակառուցեն, որ հանկարծ ինչ-որ մի բան չպատահի, բայց ասում, ամեն դեպքում պետք է ուղիղ ցուցում լինի, որպեսզի ոստիկանը չխանգարի լրագրողին, իր մասնագիտական պատասխանատվությունները կատարի, նաև այդ իրադարձությունների ժամանակ։ Այս լուծումը չկա, դրա համար ես մտավախություն եմ հայտնում, որ եթե սրվի իրավիճակը, նորից նույն բաները կկրկնվեն, նույն աճը ճնշումների և բռնությունների տեսքով կարող է շարունակվել։ Բայց դա ընդհանուր իրավիճակի հետ էր կապված, որ նվազումը գնացել է այդ։ Շատ լավ, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ։ Ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքում փոփոխությունների նախագիծ էր պատրաստել արդարադատության նախարարությունը, որը վերաբերում էր ինտերնետ հասանելիության, էլեկտրոնային մամուլի, սոցիալական ցանցերի և հավելվածների մասնակի կամ ամբողջական սահմանափակմանը, բայց այն հանվեց քննարկումից։ Կա արդյոք վտանգ, որ նորից նմանատիպ նախաձեռնություն կարող է լինել, արդյոք կան այդ ուղղությամբ քննարկումներ և ինչ դիրքորոշում կունենա այդ դեպքում ձեր կազմակերպությունը։ Ճիշտացած, ես իմ խոսքում չանրադարձա այդ օրենքի նախագծին, զուտ այն պատճառով, որ պաշտոնապես շրջանառության մեջ չի դրվել, բայց մեր զեկույցում մենք անդրադառնում ենք այդ խնդրին, քանի որ Իդրաֆտ ԵՄ կայքում, պաշտոնական Իդրաֆտ ԵՄ կայքում դա դրվեց, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 22-ին։ Եվ դա դեռ պաշտոնական շրջանառության մեջ դնել չէ, դա քննարկման համար է դրվում, բայց մենք խորը մտահոգվածություն արտահայտեցինք այդ նախագծի առնչությամբ, որովհետև համենայն դեպս այն դրույթները, որոնք որ վերաբերում են հենց ինֆորմացիոն ոլորտին, լրատվամիջոցներին, կայքերին, ինտերնետին, ինտերնետային հավելվածներին և այն, ուղղակի որևէ քննադատության չեն դիմանում այն պարզ պատճառով, որ դրանք, ինչ ասեմ, վատ քննարկված, վատ հիմնավորված և շատ, այսպես, ոչ հստակ մոտեցումներով դրույթներ էին։ Հասկանալի է, որ այդ ռազմական իրավիճակում կերս լուրերի, ապատեղեկատվության և այլն այդ դրանց վտանգը ավելանում է և անհրաժեշտություն կա ցանկացած ռազմական դրության ժամանակ սահմանափակումներ մտցնելու, դա այսպես հեծալի ոչ մեկը չի հորինել, բայց այդ սահմանափակումները պետք է լինեն շատ հստակ, ողջամիտ և հասկանալի թե կիրառողների, թե այդ սահմանափակումներին ենթարկվողների համար։ Հիմա այստեղ ուղղակի պետությունը փորձում է իրեն իրավունք վերապահել ռազմական դրության ժամանակ, մասնակի կամ ամբողջությամբ արգելափակել ինտերնետը, սոցիալական ցանցերը, հավելվածները և այլն և այլն, և այդ չենք խոսում նաև առցանց լրատվամիջոցների մասին։ Հիմա ես վերհիշում եմ կովիդի իրավիճակը, ես վերհիշում եմ 44-օրյա պատերազմի իրավիճակը և ասում եմ, նույնն է կրկնվելու, թե ոչ։ Ով է իրագործելու կամ որոշումը կայացնելու, ընդհանուր որոշումը կայացնելուց հետո, ով է որոշում կայացնում այս ուրեմն կայքը արգելափակել, այս մեկը ոչ։ Էլի ոստիկանությունը, ԱԱՑ-ն, որքանով են իրենք պրոֆեսիոնալ, շատ հաճախ մեզ մոտ, ասենք, նույն մեդիափորձագետների շրջանակներում բանավեջ է առաջանում, թե սա, ասենք, խուճապ առաջացնող նյութ է, թե խուճապ առաջացնող նյութ չէ։ Դա քննարկման, որոշման հարց է, դա չի կարելի թողել, որ աչքաչափով
որևէ ոստիկան իր բաժնում որոշի սա պետք է փակել, սա պետք չի փակել կամ բայց միջազգային փորձը ի՞նչ է ցույց տալիս նման դեպքերում ովքեր են գործնականում որոշում կայացնողները նախ միջազգային փորձը ցույց է տալիս որ այդպիսի պարագայում շատ հստակ ձևակերպումներ են լինում արգելափակումների կամ սահմանափակումների ծավալի մասին որտեղ մենք հազար ու մի պատկերացում կարող ենք ունենալ, չէ՞, սահմանափակումների մասին։ Օրինակ, շատ այսպես տոտալիտար երկրներում նման վիճակում ասում են, ամեն ինչ փակվում է, գործելու է միայն պետական հեռուստատեսությունը։ Կամ կա ուրիշ տարբերակ, ասում են, չէ, մի քիչ ավելի ընդլայնված շրջանակ կարող ենք ունենալ։ Կա որ ասում են բոլորդ էլ գործեք, բայց այս տիպի սահմանափակումներ են լինելու։ Դուք ընտրեք։ Այսինքն ծավալը եւ ժամկետները ուղղակի անհրաժեշտ է ներկայացնել, այսինքն օրենքից պետք է երևա, թե ինչպես են այդ հարցերը կարգավորվելու։ Եվ բացի դա էլ չի կարելի այդ որոշումները թողել միայն ուժային կառույցների վրա։ Ես կարկնում եմ, այդտեղ մեծ դաշտ է բացվում կամայական որոշումների եւ կամայական գործողությունների։ Ինչը մենք տեսանք 44-օրյա պատերազմի ժամանակ եւ հետո։ Եվ ամենակարևորը, պետությունը, երբ որ այս ամեն ինչը իրեն ուզում է վերապահել այդ իրավունքները, այսպես վերցնել, լրիվ փակել։ Իսկ տեղեկատվական վակումը առհասարակ ով է լցնելու, լցվելու է այնպես, ինչպես 44-օրյա պատերազմի ժամանակ, հետո հասարակությունը շոկի մեջ է լինելու, թե բա ես ինչ էին ասում, ես ինչ եղավ։ Այսինքն դու որպես պետություն նաև պետք է պատրաստ լինես այդ վակումը լցնելու, ինչը այսօրվա աշխատանքից ես չեմ տեսնում այդպիսի հնարավորություն պետության կողմից, ցանկություն և ինչ ասեմ, պրոֆեսիոնալիզմ։ Եվ նաև շատ կարևոր է, որպեսզի այս ամենում դինի վաղ թե ուշ, չեմ ասում հենց այդ ռազմական ռեժիմի ժամանակ, սած այդ ժամանակ չի խանգարի, հաշվետվողականություն ժողովրդի առջև, այսինքն երբ որ դա ամեն ինչ ավարտվում է, դու պետք է հաշվետու լինես, թե ինչի համար ինչ ես արել, ում ես արգելափակել, ինչ հետևանքներ է դա եղել։ Եվ կներեք, եւ վատ չի լինի, որ առհասարակ այդտեղ էլ համենայն դեպս փորձագիտական այդ շրջանակներից մարդիկ ներգրավել եւ որոշումներ կայացնելիս նաեւ հաշվի առնում մասնագիտական կարծիքը։ Հասկանում ենք, որ սահմանափակումներ պետք է լինի, ես կրկնում եմ, ոչ պեկի համար թող բան չդառնա, որ հիմք չդառնա, ասեն, «Օ, դունիսկ ռազմական դրության ժամանակ ժողովրդավարություն են խաղում»։ Ոչ, պետք է այդ Ես դա եի ուզում հարցնել, հաշվի առնելով 44-օրյա պատերազմի մեր փորձը, տեղեկատվական դաշտում ունեցած խառնաշփոթը եւ սոցիալական ցանցերում ունեցած, ամեն դեպքում կարծում եք, որ պետք են կարգավորումներ։ Կարգավորումները պետք են, ուղղակի նրանք պետք է լինեն հստակ, ձևակերպված, այդ պահանջները պետք է հասկանալի լինեն շահառուներին, այսպես ասեմ, եւ առհասարակ հասարակությանը, հասկանալի, ընկալելի եւ ավելին, ես կարծում եմ, որ սովորաբար այդպիսի կոշտ սահմանափակումներ դրվում են այն ժամանակ, երբ որ այդ գործիքները չեն կարողանում իշխանությունը, պետությունը էֆեկտիվ օգտագործել։ Նույն ինտերնետը անշուշտ կարող է նույնիսկ ռազմական դրության ժամանակ, եթե հմուտ օգտագործես, կարող է որպես ինֆորմացիոն պատերազմի գործիք և զենք կիրառվել։ Այսինքն նախաձեռնությունը ընդհանուր առմամբ ընդունելի է, ճիշտ եք համարում, պարզապես հստակեցումների, կոնկրետացումների անհրաժեշտություն։ Ուրեմն նախաձեռնության ընդհանուր գաղափարը, որ ռազմական դրության ժամանակ պետք է լինի սահմանափակումներ, դա ոչ մի ողջամիտ մարդ չի ասի, որ այդպիսի բան չկա եւ չի պետք լինի։ Բայց նախաձեռնությունը այս տեսքով
ինձ համար անընդունելի է եւ ոչ միայն ինձ համար, մենք այդ առիթով հանդես ենք եկել հայտարարությամբ, որին միացել է 10 լրագրողական մեր գործընկեր կազմակերպությունները եւ համարել ենք, որ այս տեսքով սա ուղղակի անընդունելի է եւ մերժելի է եւ այդ փաստաթուղթը համենայն դեպս այն 3-4 դրույթները, որոնք որ վերաբերում են լրատվամիջոցներին, պետք է մի կողմ դրվի եւ զրոյական կետից գաղափարի եւ խնդիրների իրագործման տեսանկյունից քննարկվի եւ նոր դրույթներ պատրաստվի։ Շատ լավ, ինչպես հարցում նշվեց, նախագիծը հանվել է քննարկումից, տեղեկություն ունենք, քննարկումը չի հանվել։ Ես ուզում եի այդ ճշտումը ասել, որ ուղղակի Իդրաֆտ ԵՄ-ում սովորաբար դա տեղադրվում է ցանկացած նախագիծ տեղադրվում է 2 շաբաթով։ Եվ դա տեղադրվել է դեկտեմբերի 22-ից մինչև հունվարի 6-ը։ Դրանից հետո հանվել է, բայց քննարկումները շարունակվում են եւ մեզ հետ առայժմ քննարկում չի եղել, բայց մենք ստացել ենք հրավեր քննարկման համար, մեր կազմակերպությունը ամենայն դեպս ստացել է այդպիսի հրավեր։ Քննարկումները շարունակվում են տարբեր մեդիա հարթակներում եւ այո, այս փուլում մեզ սկսել են հրավիրել այդ քննարկումներին, բայց մենք համարում ենք, որ այդպիսի կարևոր օրինագիծ պատրաստելիս ու առհասարակ ըստ մեր հուշագրի, եթե որևէ օրենքի նախագիծ վերաբերում է մեդիա ոլորտին, ապա արդեն գաղափարի քննարկման ժամանակ պետք է մենք ներգրավենք։ Չէ՞ որ կարող է պատահել քննարկենք եւ մենք հիմնավորենք, որ այդ օրենքի նախագիծը պետք չի։ Իզուտեր ինչի ենք նստում եւ ինչ-որ փաստաթուղթ մշակում, բայց դրա հետ միասին այո, շատ հնարավոր է հենց սկզբական փուլով արդեն ճիշտ ուղով գնանք, իմանանք ինչ-ինչտեղ է խնդիրը, ինչ ենք ուզում սահմանափակել, ինչ հարց ենք ուզում լուծել եւ ինչպես։ Շատ լավ, դուք պատրաստվում եք առաջարկություններով հանդես գալ քննարկումներին։ Ուրեմն մենք հայտարարության մեջ ասել ենք, որ այս դրույթները համենայն դեպս չեմ ասում ամբողջ նախագիծը, որովհետև ամբողջ նախագիծը վերաբերում է տարբեր գերատեսչություններին, ոլորտներին եւ այլն, բայց այս դրույթները ուղղակի պետք է հանվեն եւ դրանից հետո նախ ճշտենք խնդիրները քննարկման ժամանակ եւ նոր գտնենք լուծումներ։ Այո, մենք կներկայացնենք մեր առաջարկները եւ այնպես չէ, որ մենք ասում ենք դենք մի կողմ, մերժենք ու մի կողմ գնանք։ Ոչ, մենք մեր առաջարկությունները կներկայացնենք, ձևակերպումներ կներկայացնենք, եթե իհարկե իշխանության կողմից ցանկություն լինի դա լսելու եւ կիրառելու։ Եղավ, շնորհակալ եմ, մեր հարցերը սպառվեցին, դուք հավելելու բան ունեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ավարտենք։